Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանապահները այսօրվանից ստանձնել են պետական սահմանի սահմանազատված հատվածների պահպանությունը Տավուշի մարզի եւ Ղազախի շրջանի միջև։ Գիրանցի հատվածի պահպանությունը միջև հուլիսի 24-ը կիրականացվի անցումային սխեմայով։ Ադրբեջանի վերահսկողության անցած 4 գյուղերում այսօր բարձրացվել է ադրբեջանական դրոշը։ Սահմանազատման արդյունքում Ղազախի շրջանի 4 գյուղերի տարածքները Ադրբեջանի վերահսկողությանը անցնելու փաստը զեկուցվել է Իլհամ Ալիևին։ Թրենդը նշում է, որ գյուղերը վերադարձվեցին 34 տարի անց։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այսօր Խարկովում այցելել է ռուսական ուժերի հրետակոծության տակ ընկած հրատարակչական տպարան։ Վերջին շրջանում ռուսական ուժերը մշտապես թիրախավորում են Ուկրաինայի մեծությամբ երկրորդ քաղաքը։ Մինսկում գտնվող Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը այսօր ծաղկե պսակ է դրել հաղթանակի հուշարձանին։ Երեկոյան ժամանելով Մինսկ նա ասել էր, որ Բելարուսի նախագահի հետ քննարկելու են նաև անվտանգության հարցեր։ Ըստ Ռոյթերզի, Բելարուսը պատրաստվում է մասնակցել զորավարժությունների, որի ընթացքում փորձարկելու են փոքր չափի միջուկային մարտագլխիկների արձակման վարժություններ։ Ռուսաստանը այս տարի միջուկային մարտավարական զենք է տեղակայել Բելարուսի տարածքում։ Միացյալ Նահանգները օտարերկրյա գործակալների մասին օրենքի պատճառով վիզային սահմանափակումներ է մտցնում Վրաստանի պաշտոնյաների համար, որոնք առնչություն ունեն այդ օրենքը ընդունելու հետ, ինչպես նաև նրանց նկատմամբ, ովքեր մասնակցել են ցուցարարների դեմ բռնություններին։ Դրանից բացի կարող է վերանայվել ԱՄՆ Վրաստան երկկողմ համագործակցությունը, ասել է պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Of the overwhelming majority of Georgians to move toward the EU and EU integration. Վրաստանի իշխող ուժը, վրացական երազանքը, հակավրացական հռետորաբանության շարունակություն է որակել այդ որոշումը։ Օտար երկրյա ազդեցության թափանցիկության մասին կոչվող օրենքի քննարկումները եւ ընդունումը Վրաստանում բողոքի մեծ ալիք է բարձրացրել, տասնյակ ցուցարարներ ձերբակալվել են բռնությունների ենթարկվել։ Նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին վետո էր դրել օրենքի վրա։ Վրաստանի խորհրդարանը մայիսի 27-ին նիստ է հրավիրել նախագահի վետոն հաղթահարելու համար։ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը մայիսի 24-ին որոշեց, որ Իսրայելը պետք է անհապաղ դադարեցնի ռազմական գործողությունները Ռաֆահ քաղաքում եւ ցանկացած այլ գործողություններ, որոնք կարող են հանգեցնել պաղեստինցի խմբերի ամբողջովին կամ մասնակի ֆիզիկական ոչնչացմանը եւ անհապաղ քայլեր կատարի տարածաշրջանում հումանիտար ճգնաժամը լուծելու ուղղությամբ։ Ընդունված որոշումը ընդերցեց դատարանի նախագահ Նաֆահ Սալամը։ 15 դատավորներից կողմ են քվեարկել 13-ը դեմ միայն 2-ը՝ Ուգանդայի եւ Իսրայելի ներկայացուցիչները։ Դատարանը հրատապության կարգով հարցը քննարկել եւ որոշում է ընդունել Հարավաֆրիկյան Հանրապետության փաստաբանների դիմումի հիման վրա։ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի որոշումները վերջնական են եւ պարտադիր, սակայն ընդունված որոշումները անտեսելու դեպքեր կան։ Մասնավորապես Լաչինի միջանցքը բացելու անցած տարվա փետրվարին ընդունված եւ հուլիսին վերահաստատված միջազգային դատարանի որոշումը Ադրբեջանը չեր կատարել։ Չինաստանի բանակը Երևանից լայնածավալ զորավարժություններ է անցկացնում Թայվանի շուրջ, որտեղ շաբաթվա սկզբին Լայ Չինգտենը ստանձնեց նախագահի պաշտոնը։ Չինաստանի բանակի ծովային, ռազմածովային եւ հրթիռային զորքերի համատեղ ռազմական գործողությունների նպատակն է ճնշելու Թայվանի անկախության անջատական ուժերի ամբարտավանությունը եւ զսպել արտաքին միջամտությունը, այսօր հայտարարել է Չինաստանի բանակի մամուլի խոսնակ Վու Ցյանը։ Թայվանի պաշտպանական ուժերը այսօր F-14 կործանիչներ, հակաօդային պաշտպանության մոբիլ համակարգեր եւ հետախուզական դրոններ են կենտրոնացրել կղզու շուրջ Չինաստանի զորավարժություններին հետևելու համար։ Ասիական երկրների հարյուրավոր ուսանողներ հեռանում են Ղրղզստանից, այն բանից հետո, երբ այս ամսվա ընթացքում ծեծ կրտուկ, այնուհետև մայիսի 17-ին բախումներ էին տեղի ունեցել տեղացիների եւ օտարերկրացի ուսանողների միջև։ Չնայած ոստիկանական ուժերի ներկայությանը, նրանք վճռական միջոցների չէին դիմել բախումները դադարեցնելու համար։
Պակիստանի կառավարությունը ամենօրյա լրացուցիչ ավիաչվերթ է իրականացնում Բիշկեկից իր ուսանողներին դուրս բերելու համար։ Ղրղզստանի բժշկական ուսումնական հաստատությունները Պակիստանի, Հնդկաստանի, ասիական եւ արաբական այլ երկրների երիտասարդների համար գրավիչ են ուսման ցածր վարձի եւ ապրելու մատչելի ծախսերի պատճառով։ Հեռացող ուսանողներից ոմանք իրավիճակը հանդարտվելուց հետո վերադառնալու հույս ունեն։ Kyrgyzstan is very good. It's very beautiful and the people are too much hospitality.